Առողջապահության ոլորտում 2014-ին ֆինանսական ապահովման խնդիր չի եղել, ոլորտում 76.6 միլիարդ դրամի ծախսեր են իրականացվել, կատարողականն էլ հասցվել է 90.6 տասնորդականի։ Կարեն Ավագյանը լաբորատոր գործիքային ախտորոշիչ հետազոտությունների մասին է հարցնում։ Ամեն տարի բյուջեով որոշակի գումար է նախատեսվում, բայց մարդիկ միևնույնն է նախընտրում են մասնավոր ընկերություններում հետազոտությունները։ Ամեն դեպքում մենք գումար ենք ծախսում այդ հետազոտությունների համար, հետո այդ հետազոտությունները կասկածի տակ է դրվում, որովհետև գնում են մասնավոր կլինիկաներից, բերում են նոր հետազոտության տվյալներ։ Անշուշտ պետք է միասնական որակական քաղաքականություն լինի եւ անկախ իր սեփականության ձևից ախտորոշիչ լաբորատոր գործիքային բոլոր հետազոտությունները պետք է կարողանան ինչպես նույնպես ամփոփված լինել, այնպես էլ նույն որակի լինել։ Այս ուղղությամբ շատ մեծ եւ դժվար աշխատանք է այսօր գնում։ Ոլորտում մարզային կադրերի վերապատրաստման հարցերով են զբաղված, բուժ հիմնարկներն էլ մարզերում արդիականացվում են։ Միայն թե Լյուդմիլա Սարգսյանը նկատում է, նույնիսկ եթե հիվանդանոցները տեխնիկապես կարողանում են զինել, բժիշկների ընդհանուր որակը մարզերում բարձր չէ, իսկ նախարարի խոստացած բժշկական վերապատրաստումը երկար ժամանակ կարող է պահանջել։ Չեք կարծում, որ շատ ավելի ճիշտ կլիներ, որ Երևանի տարբեր հիվանդանոցներից ամեն դեպքում կարողանայիք մասնագետներ առանձնացնել եւ գործուղել մարզային հիվանդանոց այնտեղ որակյալ սպասարկում ապահովելու համար։ Դեղերի շուկայի վերաբերյալ մտահոգություններ ևս կան, կեղծված դեղերը դեռ առկա են։ Նախարարն էլ պատասխանում է, թե 14-ից 15 թվականների աշխատանքները այդ ուղությամբ բերել են դրական արդյունքի։ Կան ամենաժամանակակից հոգեմետ դեղերը, ինսուլինի համար 5 տարվա պայմանագիր է կնքվել ու կուտակվել 4 ամսվա պաշար, իսկ շաքարային դիաբետի բողոք առաջացրած հնդկական հաբերը կփոխարինվեն ֆրանսիականներով ու հիվանդին հասանելի կլինեն արդեն հունիսին։ Կարծում եմ, որ բավարարվածությունը լինելու է։ Բժիշկները դեղատոմս են գրում ուղղորդելով կոնկրետ դեղատներ, նախարարը չի հերքում նման դեպքեր լինում են, բայց վստահեցնում է, նոր օրենքով ամեն ինչ կխստացվի, շուտով դեղատոմսով տրվող դեղերի թիվը կավելանա, դեղի ստեղծման պահից մինչև հիվանդին հասնելու գործընթացը կկանոնակարգվի, թեվս նախարարի հիմա էլ կեղծ դեղերի խնդիրն արդեն մեծ չէ։ Մեծ չի այդ քանակությունը, պետք է հիասթափեցնեմ, այդպիսի համատարած դեղեր, կեղծ դեղերի խնդիր մենք երկրում չունենք։ Լրագրողներն առողջապահության նախարարին հարցնում են վերջին շրջանում շահարկվող փոլաթրթվի ու արատներով ծնվող երեխաների վերաբերյալ։ Արատով 700-ից 800 երեխա է տարեկան լույս աշխար գալիս Հայաստանում, ասում է Արմեն Մուրադյանը, ու շեշտում, պատճառը B9 վիտամինի փոլաթրթվի պակասն է։ Դրա կարիք ունեցող հղիներից միայն 2%-ն է այն ընդունում, մյուսները հրաժարվում են։ Այդ պատճառով էլ նախարարությունն ուզում է խնդիրը լուծել ալյուրը փոլաթթվով հարստացնելու ճանապարով։ Ուզեի ձեզ բոլորին կոչանել, հնարան վերցնել խորը գիտականորեն ապացուցված, աշխարհում ընդունված մեթոդաբանությունով եւ ոչ թե հուզական եւ կեղծգիտական, այն էլ հիմնված բիզնես մոտեցումների վրա։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների կազմակերպում սիրիահայերի ինտեգրում եւ համահայկական կառույցների հետ աշխատանք սրանք են եղել Սփյուռքի նախարարության համար 2014-ի գերակա խնդիրները։ Իրականացրել են, ասում է նախարարը, այն էլ բազմավեկտոր աշխատանքներով։ Միայն թե Նարա Զորաբյանը հարավային Ամերիկա ու մասնավորապես Բրազիլիա այս ընթացքում այլ բան է նկատել։ Հայկական վարժարաններում ու դպրոցներում հայ երեխաները հայերեն խոսել էլ չգիտեն։ Միայն բարև անգամ հայերեն խոսալ չգիտեին, որովհետև իրենց տներում արդեն հայերեն չեն խոսում։ Պատգամավորի հետ նախարարը համակարծիք է, իրոք գնալով պակասում է հայերեն խոսող մարդկանց թիվը։ Պատճառները մի քանիսն են, այդ թվում այն, որ արտասահմանում գործող հայկական դպրոցները չեն կարողանում մրցակցել ժամանակակից ու ավելի որակյալ կրթություն առաջարկող այլ դպրոցների հետ։ Սփյուռքի նախարարությունում այնուամենայնիվ կարծում են, որ հայանալու գլխավոր բանաձևը հայրենիքը տեսնելն է։ Եթե անցնող վերջին 5 տարիները ուսումնասիրենք, ապա դու կարող ես վստահ լինել, որ այն երեխան, որը գալիս է մեր ծրագրերին մասնակցում է, ապա նա անպայման ձգտում է էլի հաջորդ տարին ծնողի հետ առանցին անպայման հայրենիք գալ։ 13000 սիրիահայ է մինչև հիմա հաստատվել Հայաստանում, նրանցից մոտ 500-ը վերջին ամիսներին։ Պետական բյուջեի հաշվին հիմա լուծվում են սիրիահայերի մի շարք խնդիրներ, ասում է Հրանուշ Հակոբյանը, Արամ Մանուկյանը չի հավատում։ Եթե ձեր կառավարությունը հրատապ միջոցառումներ չձեռնարկի սիրահայերի տեղափոխման համար, կարող է մի տարի հետո դուք խոսեք, թե ինչպիսի դաժան անարդար աշխարհ էր եւ ինչպես վերաբերվեց մեր Սփյուռքի հետ։ Ուրիշ լուծում չկա այնտեղ, անմիջապես այդ մարդկանց տարհանելա պետք։ Արի տուն ասելով խնդիրը չի լուծվի։ Ինչ անենք, կուրճ անենք, ձեռքերս ցալենք, նստենք կամ կամ կմկման, որ դուր գա։ Չէ, կառավարության անդամ եմ, ասեք պրոբլեմները։ Որպես կառավարության անդամ իմ առաջ խնդիր է դրված ծրագրեր իրականացնել եւ ես այսօր հայտարարում եմ, որ մենք ծրագրերը իրականացնում ենք։ Չենք տապալում, չենք ավերում, Սփյուռքի այդ կռիվների մեջ չենք մտնում եւ Սփյուռքը մեզ վստահում։
Իսկ հետագա անելիքների մասին կխոսեն արդեն Էդուարդ Նալբանդյանի հետ, նախարարը Սիրիայից արդեն վերադարձել է։ Քննարկումներից հետո միայն որոշումներ կկայացվեն։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գևորգ Նահապետյան, այսօր։